Պարոն Աշոտյան, իսկ խաղաղության պայմանագրի հետ կապված, ի վերջո կնքվելու է, որովհետև անընդհատ հետաձգվում է պրոցեսը։ Իսկ շատ բարդ հարց եք տալիս վերջի պահին պատասխանելու համար, ասեմ, որ ակնհայտ է, որ պրոցեսը մեզանից թաքցնում են։ Այն ինչ որ մենք տեսնում ենք, դա Սառցաբեկորի այսբերգի գագաթն է ընդամենը։ Մենք տեսնում ենք, որ տարբեր մայրաքաղաքները սեփական շահերն են բրդում այդ տեքստի մեջ։ Մենք տեսնում ենք, որ Նիկոլը մեր շահը չի սպասարկում, չի պաշտպանում։ Մենք տեսնում ենք, որ հետաձգումը կապված է ոչ թե նրա հետ, ավելի շատ որ Նիկոլը ինչ որ պրոհայկական բան ուզում անի ու չի ստացվում, այլ նրա հետ, թե կոպիտ ասած համաշխարհային որ բրոկերը Մոսկվան, Վաշինգտոնը թե Բրյուսելը այդ դիլը կանեն եւ Սյունիքով անցնող այս կամ այն կերպ շրջափակված կոմունիկացիան, ահունը ինչ ուզում եք դրեք, ու մսկողության տակ կլինի։ Եվ տեսնում եք հանրային դիսկուրսում հիմա այդ կռիվն է գնում։ Տվականայտ է, եթե արևմուտքում կնքվեց նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը չի աշխատելու, արևմուտքին սպանես չի համաձայնի ռուսական ՖՍԲ-ն այդ բանը վերահսկի, ոնց որ գրած է, իսկ եթե ռուսական կողմնա դրա քավորը վերջնական լինելու, ապա ակնհայտ է, որ այդ թեման լինելու է գերակա։ Ես մի բան էլ ասեմ ու գնամ։ Դուք նկատեցիք Սոչիում Պուտին-Փաշինյանը վերջին հանդիպումից մենք ինֆորմացիա չունենք։ Դուք ինչ գիտեք։ Ես ասեմ ինչ գիտեմ։ Պուտինը ասաց՝ «Բարև ձեզ, շուշուտ հանդիպում ենք, նկարվենք»։ Այն ինստեց ասաց՝ «Բարև ձեզ, շուշուտ հանդիպում ենք, Լաչինում ճգնաժամա»։ Վերջ։ Բայց ակնհայտ է, չէ՞, որ այդ եղել է կոնտենտային բովանդակային զրույց։ Խի մեզանից խեն թաքցնում այդ զրույցը։ Մենք գիտենք, չէ՞, կարահում ենք, որ չի կարա այդ ստից հանդիպում լինի, այն էլ էս իրավիճակում։ Ռուսաստանի համար ավելի կարևոր են երակողմ հայտարարություններով սահմանված օրակարգը, դա քաղաղության օրակարգ չի, դա կողմերին քաղաղության նախապատրաստելու օրակարգ է։ Այսպես կոչված քաղաղության օրակարգ անվանտակ Նիկոլը փորձում է աշխարհաքաղաքական դիլ անել արևմուտքի հետ, և Հայաստանը սենց պարեկտվում է այս աշխարհաքաղաքական լարվածության ֆոնին, ինչը մեզ համար քիչ է ներսում, ասենց խայտառակ վիճակ, դրսից եկող ամենալուրջ մարտահրավերն է։